Բարի երեկո սիրելի քաղաքացիներ։ Այսօր կներկայացնեմ 500,000-ից 1 միլիոն դրամ աշխատավարձ ստացողների համար ինչպես է հաշվարկվելու ապահովագրավճարը։ Եվ այսպես, ապահովագրավճարը ամսական կազմում է 10,800 դրամ։ 10,800 դրամից 7,500 դրամը կազմում է ձեր զինապահի խնայողությունը։ Դուք մինչև այս վճարում եք 8,500 դրամ զինապահին, շարունակելու եք 2026 թվականից վճարել 1,000 դրամ։ Եվ սա այս 7,500 դրամ խնայողությունը ուղղվելու է առողջության ապահովագրությանը։ Մնացած 3,300 դրամը պահվելու է ձեր աշխատավարձից։ Բայց այս 3,300 դրամը դուք հաջորդ տարի 2027 թվականին ֆիզիկական անձանց հայտարարագրման ինստիտուտով կարողանալու եք վերադարձնել ձեր եկամտահարկից ստացվող որպես գումար։ Գիտեք, որ ֆիզիկական անձանց հայտարարագրման միջոցով մինչև 50,000 դրամ տարվա համար ձեր վճարած եկամտահարկից կարող եք վերադարձ ստանալ առողջության ապահովագրության համար։ Եվ այս 3,300 դրամը նորից եմ նշում 2027 թվականին դուք կարող եք հետ ստանալ։ Բայց 2026 թվականի համար ձեր աշխատավարձից պահվելու է այս 3,300 դրամը։